Այս արդյոք ես պիտի գնահատեմ Արումեսյանը, բավական հեղինակավոր ճարտարապետ է, սիրված արվեստագետ, նշանավոր մարդ մեր քաղաքում։ Կարծում եմ շատ շատերը ուրախ են եւ ողջունում են, այդ ում ես։ Նա նախկին ևս եղել է ճարտարապետ, Վանո Սիրադեյանի ժամանակաշրջանում, հա, ասում են այդքան էլ դժգոհ չի եղել Մերշյանի աշխատանքից։ Դժվարում եմ ասել, որտեղ տեղեկացված չեմ, թե այն ժամանակ հատկապես ուղումից էր գող եւ դժգոհ։ Պարզու քեսյան երկտեղեկություն տարածված, որ երեք վարշական շրջանի ղեկավարներ նախնշանակվել, դուք որևէ տեղեկությունն եք, կենտրոնին արդեն պարզ է, թե Վիկտոր Մնացականյանը հաստատել է մյուսների վրա։ Կարծում եմ այսօր երեկոյան պաշտոնապես մեր պաշտորական կայքում կհրապարակվի բոլոր այն նոր վարչական շրջանների ղեկավարների, նոր ղեկավարների անունները և նաև նրանց կենսագրական որոշտվյալները։ Քանի վարչական շրջան են ղեկավարել։ Այս պահին կարծես 5, բայց կարող է նաև աճել։ Ճիշտ է արդյոք, որ Սուրեն Աբրահամյանի որդին է նշանակվել Երևանում վարչական շրջանի ղեկավար։ Անկեղծ ասած, չունեմ այդպիսի տեղեկություն, թեպետ չի բացառվում, որը վերջում ավելի հստակ պարզ կլինի։ Իսկ նոր գլխավոր ճարտարապետը արդեն եկել է քաղաքապետարան անցել։ Այո, նա արդեն 3 մասնակից եղավ գործակարգավարական խորհրդակցության։ Պարոն Սուրքեսյան, կարո՞ղ եք հստակ ասել Երևան տոնակատարությանը ինչքան ուղար է ծախսվել, որտեղ խոսվեց կրճատվել է ինչ-որ մեջի դիաբետ։ Շուրջ 258 միլիոն դրամ է ծախսվել, 260 միլիոն դրամ է ծախսվել, ներառյալ հյուրերի մասը, արտերկրի ժամանած հյուրերի, ինչպես նաև որոշ հուշանվերների, ձևավորման, մշակութային ծրագրերի, այդում Հանրապետության հրապարակի 8 տարբեր բեմահարթակների, մի քանի քայլարշավների եւ այլը եւ այլն, այն բոլոր ծրագրերը, որոնք իրականացան հոկտեմբերի 21-ին։ Իսկ այդ ձևավորման քաղաքի նախորդ Արամ Մարգարեյանով արդեն պլանավորված էր, որտեղ շատ խոսեց, որ անճաշակություն կարողanak իմ հայկական Երևանի չի։ Իմ հայկական Երևանը վերաբերում էր բացառապես տվյալ բեմահարթակին և ոչ թե, ինչպես շատերի կարծիքով, դա բնավ չէր վերաբերում քաղաքի այս տարվա տոնակատարության, ուրեմն վերնագրին և կամ կարգախոսին։ Ինչպես գիտեք, բազմաթիվ բեմահարթակներ կային, որոնք ունեին իրենց ոչն ու ժանրը և առանձնանում էին այս մասով։ Սա հայկական երկերաժշտության, հայկական երկարվեստի, ժողովրդական երկհասացության, հեքիաթահասացության մասին բեմահարթակ էր և հանդես էին գալիս մեր ժողովրդական հայկական արվեստի ներկայացիչները։ Այս տրամաբանության մեջ մենք ունեինք նաև ջազային, իմ ջազային Երևան, ոչ մեկ չասաց, թե իսկ ինչու ջազային Երևան։ Ակնհայտ է, որ այդտեղ ջազմենները Երևանում ջազ հեղինակություն իրենցից ջազային երաժշտության մեջ հեղինակություն ներկայացնող մարդիկ էին մասնակցում։ Նույն հաջողությամբ ունեինք իմ դասական Երևան բեմահարթակը կոնսերվատորիայի մոտ։ Ուրեմն այստեղ ֆրազան «իմ հայկական Երևանը» կրկնում են, որ վերաբերում էր բացառապես տվյալ բեմահարթակին, որը մեր քաղաքացիներին հուշում էր, թե ով որ նախընտրելի գեղագիտական ճաշակով իր պայմանավորված նախընտրելի բեմահարթակը կարող էր ունենալ։ Նշեցիք ծախսվող գումարը, բայց չասացիք, թե ինչքան է նայվել։ Նախատեսված որևէ հստակ թիվ չի եղել, որպեսզի ես կարողանամ ասել, թե որքան է խնայված։ Բայց ասում էր ինչքան է կրճատվել։ Դա բացառապես եղել է մամուլում շրջանառվող թիվ թվաբանություն, չկա որևէ փաստաթուղթ, այդպես չոր 1.700.000-ի մյուսի, դուք չեք կարող գտնել այդպիսի որևէ պաշտոնական տվյալ։ Իսկ նախորդ տարի ինչքան է ծախսվել այս բանը։ Գրեթե նույնքան։ Հին Երևան թաղամասը նկատի ունեք, կարծում եմ հարցը պետք է ուղղել նոր գլխավոր ճարտարապետին։ Իսկ ինչու քաղաքապետը այսօր չի եկավ, այստեղ նախատեսված էր նաև իր մասնակցությունը։ Ծառաբերվածությամբ է պայմանավորված, արկայն որոշ հաշվի առնելով, որ նոր քաղաքապետը ամենօրյա ծանր ռեժիմի ներքո է և անընդհատ տարապրույթ հանդիպումների։ Պարզ չի, դեռ մի 10 օրից կասեմ անպայման։
ցանկությունը միակողմանի չի կարող լինել, ես կարծում եմ, որ սա ուսումնասիրման, միմյանց ուսումնասիրման, միմյանց սկզբունքները, մոտեցումները ուսումնասիրելու մի փուլ է, ըստ էության հայտարարված, մի 10-ից երկկողմանի կկողմնորոշվենք։ Կամ Արեյանը մտածի, նա դեռ նշանակված չէ եւ դուք չեք կարող այդպիսի հայտարարություն անել։ Արդեն ունեք անհամաձայնություններ Անհամաձայնություններ? Ոչ, ոչ, ոչ. Ոչ, մի քանի օր է, որ մենք աշխատում ենք եւ այդպեսի որևէ դրվակ չի եղել, առայժմ չի եղել։ Ավելի տանուշքոն եք հանդարում Մարգարյանը։ Չեմ կարող բնութագրական տալ, կարծում յուրաքանչյուր մարդ իր յուրաքանչյուր պաշտոնյայի որոշակի սկզբունքներով է առաջնորդվում, ինձ ամենայն դեպս ոչ այն ժամանակ, ոչ այսօրվա քաղաքապետի սկզբունքներն ու մոտեցումները օտար չեն, ես դրանք համարում եմ խիստ մարդկային, նորմալ եւ արժեհամակարգող սկզբունքներով պայմանավորված։ Այն հնարավորությունները, որի սահմանում նա գործում էր, կարծում եմ միանգամայն կարելի է բարձր գնահատել նրա գործունեությունը։ Իսկ հիմա ի՞նչ նոր հնարավորություններ են դրած։ Ես կարծում եմ յուրաքանչյուր քաղաքապետ ինքն է ուրվագծում եւ ընդհանրապես որևէ բարձրաստիճան պաշտոնյա ինքն է ուրվագծում մյուս աշխատակիցների գործունեության հնարավորությունները, բացի կանոնադրական լիազորություններով սահմանված։ Չեմ կարծում, որ այդ կարգի թեզ գոյություն ունի եւ որևէ մայրաքաղաքում, այն էլ մեծ մայրաքաղաքում, իսկ Երևանն այդպիսին է, կարող է չլինել այդ ինստիտուտը, որտեղ դա գլխավոր ճարտարապետը միայն անձ չէ, իր հետ մի ամբողջ բուրգակերպ համակարգ է գործում, քաղաքաշինության վարչությունն է, Երևան նախագիծն է, որոնք համակարգում է գլխավոր ճարտարապետը։ Ինչ ասել է գլխավոր ճարտարապետի անհրաժեշտություն չլինել։